գիտեք, ինձ մեղադրում են, ու մեղը մեղադրանքի արտակարգ դրություն մտցնելն է 20 օրով։ Եվ սահմանափակումներն էր, մամուլի եւ այլ եւ այլ։ Մոտ մեկ տարի է մենք ապրում ենք կամ արտակարգ դրության, կամ ռազմական դրության պայմաններով։ 2.5 ամիս պատերազմ չկա, կա ռազմական դրություն։ Դատախազները ստեղ անելիք ունեն, թե չունեն։ Կորոնավիրուսի ինչ-որ դեմ պայքարի, սենց մասկիրովկա է տակ, քանի ամիս պահեցին արտակարգ դրությունը։ Մեկ անգամ դատախազությունը արձագանքեց, կես բառ ասացին, սա նորմալ է համարում, հարգելի դատարան, կամ որևէ մեկը ազդայլիչնում նստածներից, սա նորմալ է համարում։ Ես փորձում էի հասկանալ, թե հիմա ռազմական դրություն ինչի համար է պետք, ում համար, ինչ սահմանափակումների համար։ Ռազմական դրություն պահելով շուրնուխն թուրքը գալիս, ասում է, այստաները պետք է ազատենք։ Եվ մեր սահմանապահողը գյուղապետ իր մի քանի գյուղացիներով։ Պետական հիմնական ֆունկցիան երկրի սահմանները պահելն է, իր քաղաքացիների անվտանգությունը պահելն է։ Ո՞վ է անում այս ֆունկցիան։ Սահմանադրական կարգը տեղ է տապալվել, թե մարտի 1-ին է տապալվել 2008 թվականին։ Կարո՞ղ եք ինձ բացատրել։ Գիտեք, ես կարող եմ առնվազն մի ժամ սենց թվարկել նման կարգի օրինակներ, եւ այս ֆոնի վրա այս մեղադրանքը ուղղակի ծիծաղելի է, զավեշտալի։ Սահարցի բովանդակային մասի վերաբերյալ իրականում չեմ ուզում այս ամեն ինչի մեջ մտնել, որովհետև պետականությունը վարքաբեկեցինք, մեր պետականությունը։ Եվ գիտեք, այս իշխանապողության հիմնական, այսպես կարգախոս եղել է հպարտ քաղաքացի, ավելի նվաստացած քաղաքացի Հայաստանի Հանրապետությունը իր պատմության մեջ երբեք չի ունեցել։ Եվ ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին, յուրաքանչյուր հայ աշխարհում որևէ տեղ, Մոսկվայում ամաչում են, չեն կարում ինտերեստորան գնալ, որովհետև որ մի ադրբեջանցի են տեսնում, ամուտից մեռում են, արագ սեղանափակում են, դուրս են գալիս, սենց մկան ծակը փնտրում են մտնել, որ չերեւ։ Եվ այս ամենի հիմքում այս ամենը սկսեց նաև այս քրեական գործից։ Եթե սա չենք հասկանում, ուրեմն այսպիսի նվաստացված վիճակում մնալու ենք։ Այսքանը փակեմ, սա առանցին թեմա է, ասելու է քաղաքական ինչ-որ եռանգներ ունի։ Ինչ վերաբերում է դատախազին, ընդհանրապես տղամարդի կեցվածքի մեջ իմ համար ամենից անընդունելին այդ լաչառությունն է, գորգորալն է։ Բան եմ ասել, այո, մտածել եմ ասել, կարող էր միջման ժամանակ մոտենար, ասեր, պարոն նախագահ, ինչի եք այսպես մտածում, նորմալ հանգիստ կզրուցեք, ես ինչ պահվածք էր։ Սկզբում եք սա, չգիտեմ, ուղղակի մեջ չի տեղավորվում նաև այս աստիճանի պաշտոնյայի այսպիսի պահվածք։ Եվ դա գիտեք որտեղից է գալիս, որովհետև մենք այս երկրում ունենք համար մեկ լաչար։ Դատարանը լսել է ձեր դիրքորոշում։ Պարոն Վաղդասարյան, խնդրեմ։ Հարգելի դատարան, դատախազներին հայտնված բացարկի վերաբերյալ իմ դիրքորոշումը ներկայացնելիս, որում ընդ որում կային ձևակերպումներ, որոնք ես հայտարարությունների ժամանակ էլ ներկայացվեցին, և ես դրանց բավականին համբերատար ու մասնագիտորեն պատասխանում էի։ Իմ հասցեին ուղիղ հնչեցվել է վիրավորանք, ես շատ հանգիստ դրակապակությամբ պարզաբանում եմ ակնկալել, չգիտեմ ինչի պետք է հետո մոտենայի, զրուցեի ու ինձ այդ մասին պատմեին, որովհետև ես այդ կապակցությամբ որևէ պարզաբանման կարիք չունեմ։
չի կարող բացատրություն ունենալ ինձ շուշին հանձնող անվանելը եւ դրա համար որևէ դեպքում որևէ մեկից պարզաբանում չէ որ ուզում եմ իմ նկատմամբ առանց որևէ հիմքի այն դեպքում երբ որ ես նախկինում իմ հնչեցրած հայտարարությունը բացատրելու ժամանակ հարգանքս եմ արտահայտել շուշիի համար պայքարած հատկապես շուշին պահած ցանկացած հայի նկատմամբ բնականաբար նաեւ գործով հակառակ կողմում նստած անձանց նկատմամբ իմ նկատմամբ հնչեցվել է վիրավորանք ես այդ վիրավորանքին պատասխանել եմ իսկ ինձ բացատրել թե ինչու են ինձ այդպիսի բան ասել չի կարող լինել որովհետև ինձ այդպիսի բան ասել չի կարելի իսկ այդպիսի բան ասել հետո ասել գիտեք ինչ կին կեցվածքը կարծում եմ ստեղ չի որ պիտի քննարկվի ես շատ հանգիստ Պարզաբանում եմ ակնկալել ինձ նման հայտարարություն անելու վերաբերյալ ընդ որում տղամարդկային ձևով բայց 4 անգամ հարցնելուց հետո նոր ստացել պատասխան ես միշտ եմ հանդես եկել դատարանում իրար հարգելու օգտին գոնե պաշտպանները ու մոտ մասնագիտական էթիկան բնականաբար ավելի բարձր է քան այլ կարգավիճակ ունեցողներին դա պետք է հաստատեն թե ինչի ինձ համար էլ այդ արտահայտությունը շատ վիրավորական է ես կրկնում եմ որ ես դրան պատասխանել եմ ուղղակի ինչքան ինձ այնքան էլ ուրիշին որտեղ կարծում եմ դա ինձ այդ հայտարարությունը ինձ գոնե մի փոքր չի կպչում իսկ ինչի համար դա իմ կողմից ընկալվում սուր ես պատրաստվում էի շատ համբերատար պարոն Վարդևանյանի ներկայացրած բացարձակ պատասխանի շրջանակներում ներկայացնել Հետո որ առիթ լինի ներկայացնելու, երևի առանց հատուկ ընդգծելու, հույս ունեմ կհասկացվի։ Ասելով դատարանության մասնակցությունից, անվաստանյալներ Յուրի Խաչատուրովի և Հովարդ Քոչարյանի կողմից անհարգալից վերաբերմունք է դրսևորվել դատարանի նկատմամբ, որը դրսևորվել է դատավարության մասնակցին, մասնավորապես մեղադրող Գևորգ Բաղդասարյանին վիրավորելով։ Այդ կապակցությամբ դատարանը ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքին 314/1 ուղղացում որոշեց անվաստանյալներ Յուրի Խաչատուրովի և Հովարդ Քոչարյանի նկատմամբ կիրառել դատական սանկցիա նկատողություն։ Միևնույն ժամանակ դատարանը նախազգուշացնում է, որ կրկին անգամ նման գործողություն թույլ տալու դեպքում դատարանը կարող է կիրառել այլ դատական սանկցիա, մասնավորապես դատական նիստերի դահլիճից հեռացում։ Միևնույն ժամանակ դատարանը արձանագրում է, որ այսօրվա դատական նիստում մեղադրող Գևորգ Բաղդասարյանի և պաշտպան Արամ Վարդևանյանի կողմից թույլ են տրվել գործողություններ, որոնցով խախտել են